ինչպես ճիշտ նախապատրաստվել լազերային մազահեռացումից առաջ, ինչպես ճիշտ նախապատրաստվել բիկինի ալեքսանդրիտից առաջ։ Հետևորդներիցս մեկը այս հարցն էր ինձ հղել մի քանի օր առաջ։ 24 կամ 48 ժամ առաջ սափրել մարմինը, բայց ոչ պրոցեդուրայից անմիջապես առաջ։ Լոգարանում խորհուրդ եմ տալիս մարմինը մերսել շաքարային մարմինի սկրաբով, որպեսզի մաշկը լինի հնարավորինս հարթ և շերտազատված։ Իսկ բիկինից սափրելուց առաջ, սափրելուց 15 րոպե առաջ այդ ամբողջ հատվածը պատել ինչ-որ յուղով, կարող է լինի արգան, կոկոսի յուղ, վիտամին E յուղ։ Խորհուրդ կտամ ձեր մոտ պահել պանթենոլ, որովհետև հնարավոր է ալեքսանդրիտից հետո մաշկը գրգռվի կամ քոր գա, օրինակ, իմ մաշկը սարսափելի քոր ա գալիս, եթե պանթենոլ վերջում չեմ քսում, թեև իմ մասնագետը միշտ քսում է իմ մաշկին։ Ալեքսանդրիտը բիկինի հատվածում ցավոտ է, այնպես որ խորհուրդ կտամ 40 րոպե առաջ այդ հատվածը պատել լիդոկաին կամ ինչ-որ ցավազրկող մածուկով։ Ինձ համար լազերային մազահեռացման լավագույն տարբերակը դա ալեքսանդրիտն ա, ես կատարում եմ Անթերիսի Կասկադի մասնաճյուղում, իսկ թե ում մոտ, կարող եք կոմենտներում հարցնել և կպատասխանեմ։